1992 թվականի դեկտեմբերը սկսվեց Աղդամում տեղակայված հեռահար հրետանու կողմից Ասկերանի, Խանաբադի և Ստեփանակերտի հրետակոծությամբ։ Զուգահեռաբար Ադրբեջանի օդուժը ռմբակոծում էր Հայաստանի և Արցախի բնակավայրերը։ Դեկտեմբերի սկզբին կատաղի մարտեր էին ընթանում Մարտակերտի Չլդրան և Լաչինի Տիգիկ գյուղերի մատույցներում։ Հայկական ուժերին հաջողվում է ազատագրել Տիգիկը։ 55 տարեկան մարդ նվիրված իմ հայ ժողովրդին, Իմ կյանքը չեմ խնայում, տեսեք ինչեր եմ արում, ում եմ արում, ձեր համար, որ ձեր ոտը մի հատ քուշ չմտնի, իմ երեխեքն է, չեմ ուզում, որ հանգարցակի, էր թուրքի թշնամու, կեն քուշը, որ ձեր ոտը մտնի, մինչև որ թուրքի հերը չանիտեն, մտնեք սեն, դա զուրնը, որ մեզ թորները ուր խնա, ժամանակին ասեն, մարատ Օրհասական էր սոցիալ-տնտեսական վիճակը շրջափակման մեջ գտնվող Հայաստանը վառելիքի և սննդի չափազանց լուրջ խնդիրներ ուներ։ Վառելիքի բացակայության պատճառով դեկտեմբերի սկզբին դպրոցներում հայտարարվում է ԵՌՄՍ-ի արձակուրդ։ Ադրբեջանի նախագահ Էլչիբեյը հայտարարում է, որ հասնելու են նրան, որ իր հայ գործընկերը ոտքով գնա աշխատանքի։ Ֆիզուլեից հրետակոծվում էին Մարտոնը գյուղերը, Էդիլուն և Մաչկալաշենը։ Դեկտեմբերի 6-ին հաջողվում է ադրբեջանական ինքնաթիռ խփել Մարտունիում, Վանք գյուղի մերձակայքում էլ ադրբեջանական ուղաթիռ։ Ադրբեջանցիները երկու խոշոր հարձակում են ձեռնարկում Հայաստանի բնակավայրերի դեմ։ Առաջինը փորձում են գրավել Ճամբարակի հայկական գյուղերը, ապա Զանգելանից փորձում են Կապանի ուղությամբ վերահսկողության տակ վերցնել Ագարակ Եղվարդ գիծը։ Երկու ուղությամբ էլ հակառակորդը հետ է շպրտվում։ Սկսվում է հակահարձակ Զանգելանի և Կուբատլուի ուղությամբ ադրբեջանցիները մոտ 10 գյուղ են կորցնում։ Տղաները այսպես են գտնում հրամանատարության հետ մեկտեղ, եթե ուրեմն ռազմաճակատը ես գծում, մենք ոնց որ պետնա ջարդ չտեսինք թշնամուն, մեր հետագա գործերը շատ վատ կլինի, դրա համար ոչ մի տենց շագրգրվածություն չկա, էլ իմ բացի արյունասիրությունից, որ ասենք չգիտեմ նիվա միվա, դե մենք էլ մեր սալդատներն ասում, որ նիվա տանգում կեն կիրոաբան։ Կատաղի մարտեր են ընթանում նաև Լաչինում, հրետակոծվում ու ռմբակոծվում են Ստեփանակերտը, Շոշը, Ասկերանը, Հադրութը, Մարտունին, Ճարտարը, ինչպես նաև Ճամբարակը, Գորիսը, Կապանը, Տավուշը։ Գորիսում հաջողվում է ադրբեջանական ինքնաթիռ խփել։ Արցախի պետական լրատվական գործակալությունը տվյալները հրապարակում, ըստ որոնց հանրապետության բնակչության չափազանց տղամարդկանց 70%-ը գտնվում է ռազմաճակատում։ Հայաստանում շարունակվում է հումանիտար ճգնաժամը։ Դեկտեմբերի վերջին հեռուստաելույթով է հանդես գալիս Հայաստանի նախագահը։ Նա խոստանում է, որ 1992-ի դեկտեմբերի նման ծանր շրջան այլևս չի լինի։ Գևոր Գեմինտերյան, Սուրանկյուն։